Բարև ձեզ։ Առևոք բոլոր հայազուներին։ Ուրեմն այսօր մենք կներկայացնենք Հայգյան ուսմունքը։ Հայգյան ուսմունքը կոչվի արևապաշտություն։ Արևապաշտություն ասելով մենք պետք է հասկանանք, որ պաշտել բառը նախևառաջ երկրբակելու հետ գործ չունի։ Կրոնական հիմնարկները միշտ որոշ պարապաշար գա, որ փոխած են իրենք։ Բաշտել ընդհանրապես կնշանակե բաշտոն, կնշանակե մշակույթ, այլ ոչ երկրբակություն։ Իսկ որ մենք ասում ենք արևաբաշտություն, արև ինքը կնշանակե կյանք, դեսեք, ուրեմն այստեղ մի հատ բան կա, որ ասում են մենք ընդհանրապես աստղ չենք երկրբակում։ Սխալ բաներ են տարածում, որ արևաբաշտություն, այսինքն դու արևին երկրբակես, այդպիսի բան գոյություն չունի։ Մենք երբ որ ասում ենք արևաբաշտություն, այսինքն կնշանակե կյանքի մշակույթ, այսինքն շատ լույսի, կենաց լույսի։ Երբ որ մենք ասում ենք արև կամ ասում ենք արարիչ, արևի մեջ արարչի զորությունն է, այսինքն արարիչը ինք աստված չէ։ Արարիչը այդ կենաց լույսն է, այդ իսկսպան է, այդ հուրն է, որը եղել է։ Այսինքն ամբողջ տիեզերքում արարչի այդ զորությունը գոյություն ունի։ Մենք որ գաբրինք ընդհանրապես, որ կյանք ունենք, դա մենք արարիչ ենք։ Երբ դու ապրում ես, արարիչ ես, երբ մահանում ես, արդեն այդ արարչի զորությունը քո մեջ չկա, արդեն վերանում է։ Ձարն էլ, որ ինքը պտղադու է և ողջ է, ինքն էլ արարչի զորությունը իր մեջ։ Հետո մենք, որ ասում ենք արև կամ արեկակ, արեկակը ինքը արեկը նույն արևն է, բայց արևի միջոցով է, որ արարչի զորությունը արևի միջոցով է, որ տալիս է մեզ տալիս է կյանք։ Այսինքն մենք ունենք երյակ խորհուրդներ ընդհանրապես, ասում են արևի ճառագայթը ինքը ունի կենս լուսադու, կենսադու և ջերմադու։ Ուրեմն լույսը, որ մենք ասում ենք, դա իմաստությունն է, հացն է, իսկ ջերմադվությունը, տաքությունը ինքը սերն է, իսկ կենսադվությունը, որ տալիս է ինք, դա ճշմարտությունն է։ Հիմա մենք, որ ասում ենք արևաբաշտություն, դա կենաց լույսի մշակույթ է, այսինքն նա քաղաքագրթման է, բարձր մշակույթ է։ Մենք, որ ասում ենք արևաբաշտություն, այսինքն դա կենաց լույսի մշակույթ է, բարձր մշակույթ է դա։ Եվ ասեմ, Հայգյան ուսմունքը ընդհանրապես կրոն չէ, մշակույթ է։ Մենք կապ չունենք կրոնների, բաների հետ կապ չունենք։ Հիմա այսպիսի մի բան կա, արևաբաշտության մեջ կա, հիմքերից է երյակ խորհուրդը, այսինքն դու ինչո՞ւ պիտի ուղղորդվես։ Երյակ խորհուրդը սկսում է բարի խորհուրդ, բարի բան և բարի գործ, այսինքն միտքդ բարի պիտի լա, խոսքդ բարի և գործդ բարի։ Դրա համար մեր արևաբաշտությունը նաև կոչվում է բարեբաշտություն։ Մեզ մոտ տուալիստական բան չունենք մենք, այդպիսի բաներ, չար, բարի, վերև, ներքև, չկա այդպիսի բան։ Տեսեք, հիմա գոյություն ունի օրինակ քիշեր և ցերեկ, չէ՞։ Առանց քիշերի ցերեկը իրար հնարավոր չէ բնության այդ շարժը։ Հիմա կա այսպիսի մի հատ էլ օրինակ, ընդհանրապես մարդը, որ ասում են, գրոնները ասում են, ձախը չարն է, աջը բարին է, չէ՞։ Եթե մարդը ինքը ունի աջ և ձախ, հիմա ինչ է, պետք է գդրենք մենք այդ ձախը, թափենք, ինչ անենք։ Ընդհանրապես արարչության մեջ գոյություն ունի աջ և ձախ, դրական և բացասական, առանց այդ երկուքի արարում չի կարող լինի։ Դեսեք, մեր ուսմունքը, մեր այսպես հավատամք ասեմ, որ մարդիկ ընկալեն, մեր հավատամքը հիմնված է գիտության վրա։ Մենք բնության մի մասնիկ ենք, մենք չենք կարող ասենք բնությունը արհամարհել, երթալ այլ բաների, դու պետք է բնության հետ ներդաշնակ ապրիս և արարես։ Մենք խոսում ենք մեր հայի մասին, քանի որ մենք ասում ենք մենք արարիչ ենք, այդ կայծը մեր մեջ է, այդ զորությունը։ Մենք ունենք դիցաբանություն, դիցերը իրենք որակներն են, որ քո մեջ է գտնվում, ոչ թե քեզ մեջ դուրս։ Մենք երբ որ գսենք դից, դիցը ինքը դին լույսի հետ կապված է, դից երբ որ գսենք դին լույս է, ինք լույսի խորհուրդ է, իսկ այնտեղ ց մասնիկը, ց բանը կա, ինքը ունի
մենք ընդհանրապես միաբանության մեջ ավելի մարմնամաս ենք բանն է, որով շատ երկար է։ Երբ որ գսես դից, այսինքն այդ լույսը քո մեջից ներսից պիտի արտաբերես դուրս։ Ուրեմն մենք երբ որ գսենք դից, լույսի խորուրդը, այդ դիցերը քեզնից դուրս չպիտի փնտրես, քո մեջ են բոլորը, որակները քո մեջ են։ Դիցերը ինչեր են։ Մայրության, բդղապերության, սիրո, քաջության, տղամարդության, քիդության, մշակույթի, այդ բոլորը որակներ են, որ քո մեջ է, դու պիտի դա ակտիվացնես, արտահայտես։ Մենք ունենք նանե ունենք, որը դան պահաբանն է։ Պարզ է, որ դիցերը ուրիշ կրոնների մեջ, բան է, մելակ է գսեն իրենք, մելակ։ Բայց այդի ուրիշ բան է այդի, այսի ուրիշ է։ Բայց այսպիսի մի բան կա, դեսեք, ընդհանրապես մեր արևապաշտության մեջ, երբ որ մենք այդ դիցերը դակտիվացնենք մեր մեջ, ինչի համար է դա, դա հասնելու համար ազնվականության։ Այսինքն գիտեք ինչպես է, մենք այդ դիցերը իր մանրամասնությունները գսորվինք ամենաառաջ, գհասկանանք, հետո գսկսենք մենք կենտրոնանալ խոգալ վրան։ Դա գյուրացնենք, հետո մեր ցանկի ընթացքի մեջ, ցանկի ընթացքի մեջ, երբ որ դու գուզես կորձմը անել, դու քաջությամբ գարդահայտվես, սիրո գարդահայտվես, ինչպես դու շունչ կառնես առանց մտածելու, այդ դիցերի ակտբանը, ակտիվացումը քո առօրյա կորձիտ մեջ ռեֆլեքս միլլա։ Այդ ամբողջը որ դու բան կանես, ասենք գիրարես, կկորձես, կհասնես այդ մագարտակին, ուրեմն դու քո ցանկիդ մեջ քիչ կսխալվես, հետո դու կունենաս քո մագարտակը բարձր, ազնվական դասի կպատկանես։ Ընդհանրապես, տեսեք, այս մենք ասում ենք միհրի գիտակցություն, երբ որ դու կդիրապետես այս որակներին, դու կհասնես միհրի գիտակցություն։ Միհրի գիտակցությունը ինչ է։ Միհրի գիտակցությունը, երբ որ կհասնես, քրմերը քեզի արև գդունք կտան, գնունքը այդ է իմաստը, գնունքը դա է։ Օրինակ դու համալսարան գերտաս, կսորվիս, երբ որ կավարտես, քեզի քո դիպլոմը կգնքե, չէ՞, առանց գնքելու դու կարող ես ուշտե։ Հիմա երբ որ մարդը ինքը կհասնի այդ մագարտագին, կսովորի, կհասնի, ուրեմն այդ գնունքը, որ կա, քուրմը ինքը կհաստատի տվյալ մարդուն, այդ գնունքը այստեղ է, այստեղ դա քրիստոնեության հետ կապ չունի սա։ Քրիստոնեությունը ինքը միհրականությունից է վերցուցած այս բանը։ Այստեղ ուրեմն քրմերը վարդայուղով կհաստատեն, որովհետև միհրի գիտակցությունը, միհրի բանը, օղակը այստեղ է, այստեղ է։ Դա խորհրդանշ է տեսնող աչքի։ Այսինքն դու պիտի հասնես այդ ազնվականության, պիտի պայծառանաս, որ քեզի հաստատեն իրենք։ Մենք ունենք այնտեղ տարբեր բաներ կան մեր արևապաշտության մեջ, մենք աղոտք չունենք։ Ինչի համար աղոտք չունենք, որովհետև աղոտքը ինքը աղերսանք է, խնդրանք է։ Այսինքն երբ որ դու արարիչ ես, դու որը պիտի խնդրես, որովհետև դες աղոտք գրոնների մեջ հրյական հորինած իրենց Աստված, որ ասում են, դա քոյություն չունի, որ դու դիմես ինչ որ մեկին։ Հիմա տեսեք, երբ որ դու արարիչ ես, դու պիտի, մենք ունենք ծոն, ծոներ եւ փարապանումներ, աղոտք չէ, ծոներ եւ փարապանումներ։ Եթե շատ կուզեն իրենք դիմել ինչ որ բանի մեկին, թող իրենց ծնողներին դիմեն, որովհետեւ իրենց ծնողներն իրենց կյանք տվել են, ոչ թե ուրիշ մեկը։ Տեսեք, ընդհանրապես ասենք, որ մեր Արևմտյան Հայաստանի եղբայրները, որ իրենք բավական բան ունենան, մահը կամ բանը, գրոնները հոգի ստեղծել են, վախ մտցուցել են, որ քո մահվանից հետո դու պետք է ինչ-որ գնաս, չգիտեմ, այդպիսի բան չկա։ Ասեմ ձեզի ինչն է, դուք մենակ կարող եք անմահանալ ձեր սերունդի միջոցով։ Այսինքն, երբ որ դու ունենաս զավակ, դու կփոխանցես քու գենետիկ բաները քու զավակի միջոցով։ Երբ որ դու ասում ես մենակ եմ, դու մենակ չես, քու հազարավոր պապերի, տադիկների, բաների, բոլորի կենը դու քո մեջդ կրում ես, քո մեջն է։
դու ել գամուրջ ես, դու գամուրջ ես, որ դու ել փոխանցես քո գեներդ։ Այդ անմահությունը, այդ բանի մեջ է անմահությունը, սերընդադրության մեջ է հարադևումը։ Ոչ մեկը ըստ գրոնների, ոչ մեկը այնտեղից չի եկել, ոչ մեկը այնտեղից չի բանարել, երբ որ ասում են հոգի մարդկանց դա գներեք վախացնելու համար է, թող կոբիտ չհնչի։ Հոգի այդպիսի բան քոյություն չունի։ Գիտական օրեն դուք չեք կարող ապացուցել հոգու քոյության մասին։ Ոգի կա, տեսեք, ոգին կա։ Հիմա ես ոգին կարող եմ ապացուցել ձեզ։ Հիմա մի հատ այստեղ լավ ռազմական թմբուկ եւ զորնա փչի, դու ի՞նչ կլինես։ Ունիս քո մեջը դեդի։ Իսկ հոգի այդպիսի բան դա հիմնված է վախ տարածելու համար։ Մենք ընդհանրապես հեթանոս բարը հունարեն բար է, որը կոչվի էթնիկ։ Հայերը հեթանոս չեն եղել, ընդհանրապես հեթանոս չեն կոչում մենք։ Մենք հայ ենք, մենք մեզ կոչում ենք հայերենով։ Հեթանոս ինչի են ասել։ Հեթանոս ասել են ընդհանրապես հուդայականությունը, երբ որ ասում են հուդայականություն, հուդայականությունը, հուդա քրիստոնյա և իսլամությունը, այս երեք հուդայական գրոնները, իրենք ընդհանրապես բոլոր հին ուսմուկներին և բաներին վարգապեկելու համար անուն են գաղել։ Իրենք ամենաամենան են, իսկ բոլորը պիղծ են, բոլորը անբարոյական են, ըստ իրենց։ Դրա համար իրենք հեթանոս ներկայացնում են իբր բազմաստվածություն, բազմաստվածություն, որը մեր հայերի մոտ չկա այդպիսի բան, բազմաստվածությունը թող իրենց մոտ փնտրեն։ Երբ որ իրենք Եհովային Էլոհիմով կփարապանեն, Էլոհիմ, Էլոհիմ կնշանակի աստվածներ, այ դեսեք որտեղ է բազմաստվածությունը։ Հասկանում եք, հիմա դեսեք, հեթանոսություն այդպիսի բան չկա, դա վարգապետիչ բան է։ Մեր մոտ ընդհանրապես կա դասերություն, մեր մոտ կա մարդու արժեք, մարդը ամենաբարձր արժեքն է մեր հայկյան ուսմունքի մեջ։ Եվ մենք ընդհանրապես մեր կարգախոսի մեջ հայկյան ուսմունքում մենք չենք թույլ տա ուրիշ ժողովրդներին վարգապետել, ուրիշներին ինչ որ ասել, որ դու այդպես ես, դու այդպես ես, ոչ։ Մենք հարգում ենք բոլոր ժողովրդներին, եւ մենք մեր արժեքը, մեր եւ մարդկային եւ համամարդկային արժեքը մենք տարածում ենք ժողովրդների մեջ։ Զավակները գտնելու համար հայոց լեզուն ինքը կոդ է, բանալի է։ Հենց եթե հայոց լեզուն մենք առաջի հերթին, ես բազմից էլ ես ներկայացնեմ ձեզ, մեր նախագահի հետ այդ մասին խոսել ենք, նախագահը որոշ հանձնարարություն տված է, ամենաառաջ, ամենակարևորը արևմտյան Հայաստանի մեր եղբայրները պետք է հայերեն սովորեն։ Ինչի համար, ինչի համար։ Երբ դու հայերենը կսովորես, հայերենի մեջ կան այդ կոդերը, որ դու կգրնաս հայերենով, հայերենով, ես այստեղ շատ նուրբ բան է, տիցապանության մեջ ինքը հայերով շատ արագ կմտնե, իր ուսմունքի, իր բնական բնության վիճակի մեջ շատ արագ կմտնենք։ Հայկյան ուսմունքը ինքը նաև աշխարհ հայացք է։ Երբ որ դու, ասենք, մեքենա ես, դու բենզինով պիտի աշխատես, չէ՞։ Մեր մեքենաները մենք բենզինով չենք աշխատացնել, անհասկանալի ինչ-որ բաներ գլեցնենք, հուդայականություն, քրիստոնեություն, ծա, նա, բուդդիզմ, բան։ Հայը ինքը ունի իր աշխարհ հայացքը։ Այսինքն հայը պիտի իր աշխարհ հայացքով ապրի, աշխարհ հայաց գոյություն ունի, հասկանում եք։ Այդ դրա համար, երբ որ աշխարհ հայացքը մարդիկ վճաշտային իրեն, այդ ժամանակ այդ զորությունը կսկսի իր մեջ աշխատի, ինքը այդ հուրը իր մեջ, ինքը սխվված է անընդհատ։ Միակ լուծումն է, որ երբ որ հայերը իրենք սկսեն իրենց աշխարհ հայացքով ապրել, դուք շատ կարճ ժամանակով գիտեսեք, թե ինչ կհզորանա։ Մենք փորձեր ունենք, մենք մարդկանց վրա փորձեր արել ենք այդ դրա համար։ Այդպես հենց անալիտիկ բաներ ունենք մենք, մենք օդում չենք խոսիր, ցանկացած բան մենք մարդու վրա փորձարկություն արած ենք, գիտենք ինչ է դրա բաները։ Դեսեք, ընդհանրապես ցանկացած հայ, այո, իր հայությունը կբահե, բայց այստեղ կա մի հատ նրբություն, դու ունիս մշակույթ, առանց քու մշակույթի դու չես կնար հարադևել 50 տարի, 60 տարի, 70 տարի, բանը ցույց, փաստը ցույց կտա, որ հայերը կցուլվին, ինչքան ուզես քեզ պահել, բայց երբ որ դու քու մշակույթովդ կհետևիս,
հայերը ունին իրենք տոներ։ Այդ տոնը հային ինքը կուսուցանե, կսորվեցնե։ Այ երբ որ քունք ու տոներովդ կաբրիս կարաշնորտվես, այն ժամանակ դա քո մեջ կնստի ավելի զորավոր հայկականություն։ Դա շատ կարևոր է, շատ-շատ կարևոր է։ Հիմա մենք սփյուռքի մեջ ասենք մեր հայությունը ինչո՞ւ կպահենք։ Այդքան էլ լավ լեզու չկա այնտեղ, ասեմ ձեզի։ Սփյուռքի մեջ արդեն բոլորը գցուլվին։ Հիմա սփյուռքի մեջ ով սուրյայեն է, արաբերեն օգտագործե, թուրքերեն օգտագործե, քրդերեն օգտագործե։ Այլ երկրների մեջ դվյալ ժողովրդի բարերը օգտագործեն։ Մեր մոտ Հայաստանի մեջ էլ նույնը։ Բայց այս ամբողջ այս երևույթը, որ ինքը շատ սխալ է, ինչպես պետք է լուծում տանք այս երևույթին։ Նախ պիտի ճանչնաս դու քեզ։ Մինչև դու քեզ չճանցար, այս հարցերին լուծում չի դրվիր։ Դու պիտի ճանչնաս քեզ, դու պիտի չօգտագործես օդար բարերը, որովհետև երբ որ հիմա դու գնաս Ադրբեջան, երկու բար հայերեն խոսես, քեզի 4 մասի կբաժնեն, իսկ մեր կենտրոնում այստեղ Ադրբեջաներին երկեր կգտնեն։ Դա գուկա մարդու արժանապատվությունից եւ մարդու սրբությունից, որ պետք է պահենք։ Երբ որ մենք չենք պահեր մեր սրբությունն ու արժանապատվությունը, միշտ կսպասենք օդարը կա մեր փոխարեն, մեզի օգնեն, մեզի չգիտեմ ինչն է, այ մենք դրա համար գիտեք, թող գլուխ կովալ չլինի։ Մենք դարձել ենք 1700 տարի ձույլ, փնտի։ Ոչ մեկը թող չասի, որ այդպես չի, այնպես չի։ Փաստը կմնա փաստ։ Հողը ունիս, ջուրը ունիս, գնա Իսրայելի նայ։ Ոչ հող ունի, ոչ ջուր ունի։ Աշխարհի ամենաառաջատեմ գյուղատնտեսություններից մեկն է։ Իսկ մենք կնստենք սրա նրա վրա, ինչ որ էսի էս է, էնի էն է, էսի միտի մտնենք չայ խմենք Բաքու, միտի չգիտեմ, էդի ոչխար է, ոչխար եկավ քեզի հաղթեց։ Միշտ կտերակնահատեն ճշտամու, միշտ ուրիշին անուն կգախեն։ Ասենք նախ մենք պետք է մենք մեզ նայենք, մեր ներսը նայենք, մենք ուղենք մենք մեզ։ Հիմա կան մեծամասնությունը Արևմտյան Հայաստանն են, թե այստեղ, թե սփյուռքի մեջ։ Խնդիր չկա, թող կապ հաստատեն Արևմտյան Հայաստանի կառավարության հետ, թե թեթիգուն կանգնեն եւ ձեր առաջարկները, ձեր ասենք մտքերը հաղորդեք, թող այս մարդիկ այդ գործի համար նստածեն, ձեր մտքերը, ձեր առաջարկները վերցնեն, մշակեն և կյանքի կոչեն։ Եթե պիտի նստենք մենք ասենք այսպես է, այնպես է, դա հարցի լուծում չէ։ Լավ, ես ձեզի մի հատ քանի բան եղավ, մադաղի մասին ասեմ, ղուրբան։ Ուրեմն հայերու մոտ ընդհանրապես այրուն հանել գոյություն չունի։ Այսինքն մենք մադաղ հասկացողություն չունենք։ Գենթանի մորտել, այսինքն։ Այ երբ որ ինքը գսեր հայերը մարդ կմորտեն, ես ցեզի ասեմ էդի որտեղից եկած է։ Ուրեմն Իսրայելում այդ պատը որ կա, դրա գողքը ջուհանամ բառը որտեղից եկա, գիտեք, դժողքը։ Ջուհանամը այդ պատի գողքը մի հատ ձոր կա։ Ուրեմն այդ ձորը հանում մարդու անունով է գոչում, գու հանում, այսին ջուհանամ։ Ուրեմն Այս հրյաները, երբ որ ուրիշի երեխաներին կմորթեին, մադաղ գնեին։ Հրյաները, երբ որ իրենք ունեն ծիսակադարություն, ուրիշի երեխաները կբերեին կմորթեին։ Հետո չսեն հայերեն երեխաներ մորթել։ Հիմա տեսեք, մեր մոտ արյան զոհաբերություն միայն հայրենիքի պաշտպանության ժամանակ, որ դու պատերազմի կերտած կվիրավորվես կամ կզոհվես, միայն այդ է։ Մենք չունենք մադաղ, այրուն հանել, սպաններ չունենք մենք մեր մոտ։ Okay.